Ես ողջունում եմ մեր բոլոր ռադիոլսողներին եւ ռադիոդիտողներին, դուք միացել եք Գործարար ալիքին, մեր եթերում սկսում ենք Մայրաքաղաքի զարկերակը, տաղավարում աշխատում է Ալբերտ Ավետիսյանը, իսկ իմ այսօրվա հյուրն է Կենդանիների խնամքի կենտրոն ՀՕԱԿ-ի տնօրեն Հարություն Առաքելյանը, ողջույն։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ ամառվա արդեն վերջը անցել ենք աշնան մեջտեղներում ենք ու կարելի ասել կենդանիների ինչ-որ սրացումներ են նկատվում, դրանց գումարվում են մարդկային գործոնները, մարդիկ են խանգարում կենդանիներին, ինչ-որ sense իրավիճակներ է ստեղծվում։ Մենք վերջի անգամ խոսել ենք 2024-ին, մի հատ հետ գնանք հասկանանք այս ընթացքում ինչ է արվել կենդանիների խնամքի կենտրոնում ու առհասարակ Երևանում թափառող կենդանիների վերաբերյալ։ Իրականում ամեն տարի կազմակերպությունը տարեսկզբին իր առաջ դնում է, այսպես ասած, նորից մեծ քանակով ստերջացման աշխատանք իրականացնելու զատ, նաև նոր ծրագրեր իրականացնելը, սոցիալական արշավներ, կրթական արշավներ ու իհարկե այս ամենը հավաքելով նպատակ ունենալով, որ եւս մեկ քայլով մեղմի կամ փորձի լուծել Մայրաքաղաքում թափառող կենդանիների հարցը։ Եվ այս տարի եւս բացառություն չի, այսինքն տարեսկզբից էլի նույն ինտենսիվությամբ մեծ ծավալով Մայրաքաղաքում շարունակվում են ստերջացման աշխատանքները, բնականաբար շարունակվում են նաև ինչպես կատաղություն հիվանդության դեմ պատվաստման, այնպես էլ վերապատվաստման աշխատանքները, ինչի եմ սա առանձնահատուկ շեշտում, որովհետև անչափ կարևոր է ստերջացման ծրագրերի զատ, նաև իրականացնել կանխարգելիչ աշխատանքներ վտանգավոր վարակիչ հիվանդությունների նկատմամբ, իսկ կատաղության դեպքում դա շատ լուրջ ուշադրության կարիք ունի։ Այդ իսկ պատճառով մենք ոչ միայն ուղղակի պատվաստում ենք իրականացնում Մայրաքաղաքում, այլ նաև վերապատվաստում, մեր կողմից արդեն ստերջացված ու պատվաստված կենդանիները նաև վերապատվաստվում են։ Այս ամենին զուգահեռ նաև մենք ավարտական, այսպես ասած, տեսքի ենք բերել Մայրաքաղաքում մեծ համայնքային կացարանի կառուցման նախագիծը, վերջնական այսպես մի քանի շտրիխներ են հենց հիմա համալիր փորձաքննության, այսպես ասած, հավարտական փուլում ենք ու արդեն կգնանք շինարարության մրցույթի, եթե որևէ արտառոց բան տեղի չունենա, կարծում ենք, որ կհասցնենք նույնիսկ այս տարի շինարարության մրցույթը սկսել, եթե անգամ ինչ որ էլի թղթարարության կամ չգիտեմ ինչ որ խանգարող հանգամանքներ լինի, կարող ենք վստահել, որ 2025-ին կացարանի ոչ միայն շինարարությունը կլինի, այլ նաև կհանձնվի շահագործման։ Այս կացարանը իրականում շատ կարևոր դեր կխաղա, որտեղ մենք սրանով նախ կունենանք Հայաստանում առաջին համայնքային կացարանը, առաջի պետական կացարանը, այսպես ասած, ու ինչի եմ նշում առաջին, որտեղ հաստատ եւ Երևանում եւ Հայաստանի տարբեր տեղերում կացարաններ կգտնենք իհարկե եւ մասնավորի մենք էլ հիմա ունենք ժամանակավոր փոքր կացարան, բայց այս մեկը ամբողջությամբ տարբերվում է մնացածից, որովհետեւ եւ իր մեծության բավականին լայն ու ընդարձակ է լինելու, ինչպես նաեւ իսկական կացարանի տեսք ունենալու, որտեղ կենդանիները, մշտական պահման կենդանիները ազատ տեղաշարժի հնարավորություն կունենան, այսինքն ոչ թե ուղղակի կլինեն բանտարկված վանդակներում, այսպես ասած, այլ նաև կունենան ազատ տեղաշարժի հնարավորություն։ Կացարանը մեծ հնարավորություն կտա ավելի մեծ քանակով կենդանիներ պահելու, ավելի մեծ քանակով կենդանիների որդեգրություն կազմակերպելու եւ հետեւաբար նաև Մայրաքաղաքի փողոցներից ավելի մեծ քանակով կենդանիների նվազեցում կտեսնենք։ Կացարանից բացի կարող եմ շեշտել նաև իրականացվող ծրագրերում մեծ ինտենսիվությամբ շարունակում ենք կրթական, այսպես ասած, արշավները ինչպես դպրոցներում, այնպես էլ ամառային արձակուրդների ընթացքում նաև դպրոցահասակ երեխաներին մեզ մոտ հյուրընկալելով, որտեղ կարծում ենք, որ շատ կարևոր է երեխաների շրջանում տալ այն մինիմալ պատկերացումը փողոցում, բակում տան առհասարակ կենդանիների հետ ճիշտ վարվելու վերաբերյալ, որովհետև մենք սոցցանցերում էլ պարբերաբար կարող ենք տեսնել տեսանյութեր երեխաների մասնակցությամբ, օրինակ, թե ինչպես են կենդանիներին քարով, փայտով, չգիտեմ, հարվածում, այդ կենդանիները բնականաբար հարձակվում են, կծում են կամ հենց նույն տան պայմաններում նմանատիպ դեպքեր եւս լինում են, դրա համար կարևորում ենք, որ երեխաները պետք է իմանան կենդանիների հետ վարքի ճիշտ կանոնները, ինչպես նաև այդ նմանատիպ արշավները փոխում են երեխաների վարքը, փոխում են երեխաների պատկերացումը կենդանիների ու առհասարակ շրջակա միջավայրի նկատմամբ։ Մենք խոսեցինք կացարանից, կացարանը որտեղ է լինելու, ինչ քանակի կենդանիներ մոտավոր հնարավոր կլինի այնտեղ տեղավորել եւ որդեգրման մասին է շատ հետաքրքիր խոսելը, ինչ process-ով են անցնում քաղաքացիները, որ կենդանուն որդեգրեն, այսինքն եթե փողոցից դուք շուն եք վերցնում կամ
կամ կատու տանում եք այնտեղ, ինքը արդեն ձեր մոտ փաստաթղթավորվում է, նոր հանձնվում է քաղաքացուն։ Տեսեք, կացարանը նախատեսված կլինի 300 կենթանու մշտական պահման համար ու կացարանը կլինի հենց կազմակերպության տարածքում, իսկ այն որտեղ հիմա կազմակերպությունն է գործունեություն ծավալում, նույն տարածքում Արցախի փողոցի վերջնամասում է դա, եւ սա իրական հնարավորություն կլինի մեծ քանակությամբ կենթաների ворթեգրություն կազմակերպելու, որտեղ եթե հիմա մենք այսպես ասած փորձում ենք ֆիլտրել գտնել այն հնարավոր կենթանիները, որոնց ворթեգրության շանսերը ավելի մեծ են ու իրենց ենք փորձում պահել սահմանափակ հնարավորություններով ու ելի փորձում ворթեգրության տալ, այս դեպքում ավելի մեծ քանակությամբ հնարավոր կլինի պահել ու ավելի մեծ քանակությամբ կենթաների ворթեգրության հասնել։ Պետք է ուրախությամբ նշեմ, որ վերջին շրջանում մեր հասարակության մեջ դրական մտածողության մեջ դրական փոփոխություն կա եւ մարդիկ ամեն դեպքում շատ քիչ, բայց կան մարդիկ, ովքեր նախապատվություն տալիս են կենթանի պահելուց, նախապատվություն տալիս են անտուն կենթաներին, թե փողոցից, թե կացարներից վերցնելու ու շատ ավելի դրական փոփոխություն եմ համարում նաեւ ոչ միայն ուղակի անտուն կենթանի վերցնելու, այլ վերցնելու անտուն կենթանի, որը ունի հստակ ցեղատեսակ։ Սա էլ ավելի ուրախացնող է, իհարկե ծավալները շատ փոքր են, բայց քանի որ արդեն դինամիկա կա, կարծում եմ, որ այն կաճի։ Ինչ վերաբերվում է ворթեգրման գործընթացը կազմակերպելուն, ворթեգրությունը շատ հստակ պայմանագրով է կազմակերպվում, այսպես ասած, երկու կողմերի միջև պայմանագիր է կնքվում մեր եւ ворթեգրողի այն մարդու, որ պատասխանատվություն է ստանձնում կենթանում պահելու, պատասխանատվությունը հետևյալում է, որ քաղաքացին կենթանատերը արդեն պատասխանատվությունը վերցնում, որ կենթանին չպետք է թափառի փողոցում, առանց տիրոջ ուղեկցության չպետք է լինի փողոցում, պետք է ապահովված լինի կերով, ջրով, անհրաժեշտ պայմաններով, բժշկական ծառայություններով եւ ամենակարևորը, որ եթե ինչ-ինչ պատճառներով, ինչ-ինչ պայմաններում էլ չի կարողանում այդ կենթանում պահել, նորից վերադարձնի մեզ։ Իհարկե քիչ չեն դեպքերը, որ նույնիսկ մեզնից ворթեգրված կենթանիները հայտնվում են փողոցում, ինչպես ուղակի մենք շատ կարող ենք տեսնել մայրաքաղաքի փողոցներում հստակ ցեղատեսակով շների, որոնք ուղակի մարդկային անպատասխանատվության զոհ են, այսպես ասած, մեզնից ворթեգրությունների դեպքում եւս նմանատիպ դեպքեր կան։ Այդ իսկ պատճառով մենք հիմա ամբողջական մի հատ տեսքի ենք ուզում բերել կենթաների հաշվառման ծրագիրը, որը իրական փոփոխություն կբերի եւ իրականում շատ մեծ ազդեցություն կունենա թափառող կենթաների հարցի կարգավորման վրա, որովհետեւ հենց թափառող կենթաների զգալի մաս կամ մեծ մասը, իսկ եթե շատ ավելի շատ մանրանանք գրեթե բոլորը թափառող կենթաներ են դարձել մարդկային անպատասխանատվության հետևանքով, այսինքն այս կենթաների մեծ մասը հիմնականում եղել են ընտելացած կենթաներ, տան պայմաններում պահված կենթաներ, ուղղակի տարիների ընթացքում պարբերաբար դուրս են թողվել, զույգվել են, այսպես ասած, մի տեսակից մյուս ու ունենք այն, ինչ ունենք։ Դրա համար հիմա մշակում ենք վերջնական փուլում է արդեն մոտ ապագայում կհայտարարենք ու կսկսենք մեծ ծավալով նաև արշավեց մասով, որ մարդիկ պարտավոր կլինեն, մենք ունենք Երևանի ավականու որոշում, տանը պահվող շներին ու կատուներին պարտադիր հաշվառել եւ հետո արդեն ազգային ժողովում էլ ունենք մեծ օրենսդրական մի նախագիծ կենթաների նկատմամբ պատասխանատու վերաբերմունքի մասին նախագիծ կա, որով նաև այն մարդիկ, այն անպատասխանատու կենթաները, ովքեր իրենց կենթաներին բաց կթողնեն, կհրաժարվեն, այսպես ուղղակի նրանցից, նաև կհետևի պատասխանատվություն։ Սրանով շատ լուրջ կմեղմենք մայրաքաղաքում հատկապես կենթանիների, թափառող կենթաների հարցը։ Դες մենք որ խոսում ենք անընդհատ մայրաքաղաքում այս թափառող կենթանիներին անընդհատ ստերջացնելու, կացարաններում պահելու կամ ինչ որ ձև այս խնդիրը կոմպենսացնելու հարցը, այստեղ միշտ ծայրամասերից եկող խնդիրներն են էլի շատ լինում, օրինակ, եթե ինչքան էլ մենք այս աշխատանքը տանենք, մարզերից եկող շների քանակը կամ կենթանիների ներհոսքը բարձր մակարդակի վրա է։ Այս միջոցառումները այս մասով ինչ որ բաներ նախատեսվում են, օրինակ կառավարության աջակցությամբ, օրինակ ձեր հողակը մեծացնելու, օրինակ դարձնելու, չգիտեմ, ամբողջ հանրապետության տարածքում գործող ինչ որ կառույց։
Տեսեք, այդ խնդիրը կա իրականում, հատկապես մայրաքաղաքի մեծ հարակից, հա, համայնքներից մենք այդ խնդիրը տեսնում ենք ու դա միայն մեզ չի վերաբերում, դա բոլոր համայնքներում այդ խնդիրը կա։ Մենք դրա համար այսպես միջանկյալ լուծում գտել ենք այն, որ մենք նաև պայմանագրային հիմունքներով Երևանի հարակից համայնքներում, որտեղ որ մեր ռեսուրսներն ու հնարավորությունները բավարարում են ու այդ համայնքները եւս նպատակ ունեն նույն ծրագիրը իրականացնում ենք ստերջացման աշխատանքներ։ Մենք մի քանի տարի շարունակ ստերջացման աշխատանքներ ենք իրականացնում Մասիս համայնքում, այս տարի եւ ելի մի քանի տարի շարունակ Արմավիրի մարզում ենք պարբերաբար ծրագիր իրականացրել Էջմիածնում, Վարշապատ համայնքում, Արմավիր քաղաքում, եթե գամ այս կողմ Բյուրեղավանում ենք աշխատանք իրականացրել Նոր Հաչնում, այսինքն համայնքներ կան, աշտարակը համայնքներ կան, որոնց հետ թիմայել ենք աշխատում, բայց բնականաբար մեր հնարավորություններն ու ռեսուրսները այդքան մեծ չեն, անսահմանափակ չեն, որ մենք կարողանանք ամբողջ այսպես ասած երկրի ամբողջ տարածքով կամ գոնե խոշոր քաղաքները այսպես ասած խոշոր քաղաքներում ծրագրեր իրականացնել։ Դրա համար իմ նշած օրենքը շատ հստակ պայման է դնում այսպես ասած համայնքների առաջ, որ համայնքները պետք է իրականացնեն մեծածավալ ստերջացման աշխատանքներ։ Ինչի եմ նշում մեծածավալ ստերջացման աշխատանքներ, որտեղ մենք շատ կհանդիպենք համայնքներ, որտեղ տարեկան ուղակի 20-30 շուն է ստերջացվում, հա, տպավորություն կա, որ ուղակի ծրագիր է արվում, բայց տարեկան 20-30 շուն ստերջացնելը դա ուղակի ոչինչի մասին է, որևէ արդյունք ուղակի չի կարող տալ, որովհետև այդ 20 շուն ստերջացնելու ընթացքում ընդամենը 3-4 շուն կարող են մի օրում ապահովել, այսպես ասած, այդ 20-30 շան ծավալը։ Դրա համար այդ տարեկան փոքր չնչին աշխատանքները դրանք որևէ բանի մասին չեն։ Իսկ օրենքի այդ նախագիծը հստակ սահմանում է, որ մեծածավալ աշխատանքներ են իրականացվում, այստեղ մնում է հաջորդ ռիսկը, որը կարող ենք ունենալ, դա այն է, թե ովքեր են իրականացնելու այս ծրագրերը։ Իհարկե հնարավորությունները բավականին մեծ են, կենդանաբուժական կլինիկաները կարող են մասնակցել, մենք եւս կմասնակցենք, ինչպես հիմա ենք մասնակցում, բայց կա վտանգ, որ նմանատիպ ծրագրերի կարող են մասնակցել կազմակերպություններ, անհատներ, որոնք որևէ ձև չունեն հնարավորություն կամ չեն պատկերացնում կամ ուղղակի անհասկանալի գործունեություն կարող են ծավալել։ Մենք միշտ տալիս ենք դա մասնավորին, օրինակ պետական համակարգում շատ է լինում մեծ ծրագրեր, որոնք մանր ձևով են բաժանվում համայնքներում հիմնականում, Երևանը դե կենտրոնացված մի կազմակերպություն օրինակ անում է, իսկ համայնքներում տարբեր մարդիկ, բայց արդյունքը նույնը չի լինում։ Այդտեղ է ամենաերևի ռիսկը, որ եթե Երևանի անող կազմակերպությունը ընդլայնվի, արդյունքը կլինի այն նույնի, ինչ որ Երևանում են արել։ Ես անհամեստ կթվամ, բայց կասեմ, որ վստահաբար ամենայն հարգանքով բոլորի նկատմամբ որևէ այլ կազմակերպություն չի կարող իրականացնել այն նույն մակարդակի ու որակի աշխատանք, ինչ իրականացնում է կենթաների խնամքի կենտրոնը, որովհետև շատ հստակ պատճառով, որովհետև այստեղ աշխատում է մեծ մասնագիտական թիմ, այստեղ հսկայական փորձ կա այս ոլորտում արդեն, ապահոված է հնարավոր բոլոր պայմաններով, կարանտինից սկսած դեղորայքից վերջացրած, հա, բայց միևնույն ժամանակ ես հասկանում եմ, որ Հայաստանի ողջ տարածքով դա հնարավոր չի այս պահին ապահովել, բայց գոնե թե հնարավոր է շատ հստակ վերահսկողություն սահմանել են կազմակերպությունների նկատմամբ, ովքեր այդ մրցույթներում շահում են ու գնում են համայնքներում ծրագրեր են իրականացնում, որովհետև սա շատ կարևոր է բոլոր տեսանկյուններից, կարևոր է համայնքի բյուջեի տեսանկյունից, կարևոր է հիվանդությունների տարածման, կանխարգելման տեսանկյունից, որտեղ այդտեղ մի քանի փոքր սխալը կարող է լուրջ խնդիր առաջացնել։ Ամենակարևորը, որ պետք է շատ հստակ ուշադրություն դրվի, դա ստերջացման որակի ստերջացման հենց եւ ամենակարևորը կատաղության դեմ պատվաստումների մասն է խոսքը, որտեղ մենք վերջին շրջանում նաև հանդիպում ենք հատկապես մարզերում կատաղություն հիվանդության արձանագրված դեպքերի, ու սա խոսում է նրա մասին, որ հնարավորինս մեծ ծավալով պետք է ուշադրության տակ պահել մարզերը ու ուշադրության տակ պահել հենց այդ հիվանդության տեսանկյունից, որովհետև կարող է մի քիչ վատ հնչել, բայց կենթանու կողմից հնարավոր ռիսկը կամ հնարավոր վտանգը դա ես ամենավերջին եմ համարում նրա կողմից հարձակման կամ հաչալու կամ օրինակ այսպես ասած գծման դեպքերը, որովհետև մենք ավելի լուրջ խնդիրներ ենք բաց թողնում այս արանքում, դա վտանգավոր վարակիչ հիվանդություններն են։ Մեզ մոտ տպավորություն կա, երբ որ մենք փողոցում ուղակի հաչացող շուն ենք տեսնում, հա, մեր համակարգացիները միանգամից առաջ է գալիս այն գաղափարը, որ այ
տեսեք վտանգավոր շներ են, կատաղաչներ են եւ այլն, բայց ցանց հիմնական մասը ուղղակի վարքաբանական շեղում ունեցող կարող են լինել վարքաբանական շեղում ունեցող շներ կամ ուղղակի կենդանիներ, որոնք իրենց էմոցիաներն են արտահայտում։ Շատ դեպքերում մենք կարող ենք տեսնել մեքենաների հետևից վազող կենդանիներ, հա, մի քանի կենդանի, խաղացող կենդանիներ, որոնք ուղղակի հաչում են, կենդանիներ, որոնք ուղղակի ուզում են շփվել մարդկանց հետ, հա, բայց այս ամենին հավաքել ու տալ անուն, որ նրանք ագրեսիվ են, կատաղած են, վտանգավոր են, դրա հետ մի քիչ համաձայն չեմ։ Միևնույն ժամանակ պետք է շատ հստակ ուշադրության տակ պահել եւ առաջին հայացքից խաղաղ շների, կենդանիների եւ աշխուժ կենդանիներից եկող հնարավոր ռիսկերը պետք է կոնտրոլի տակ, այսպես ասած, վերահսկողության տակ պահել հիվանդությունների տեսանկյունից, որովհետև մենք անվտանգ կլինենք այն միջավայրում, որտեղ կանխարգելիչ աշխատանքներ են իրականացվում։ Այդ միջավայրն էլ անվտանգ կլինի, կենդանիներն էլ ավելի անվտանգ կլինեն։ Այսինքն շատ մեծ բան կախված է մեզնից, մեր կողմից իրականացվող ծրագրից ու ամենակարևորը նաև ընտանի կենդանի պահողներից, որովհետև քիչ չեն, եթե մենք մոնիտորինգը նայենք, կծման դեպքերի կեսը ընտանի կենդանիների կողմից կծվածության դեպքերն են, իսկ կատաղության ախտորոշման, կատաղություն հիվանդության արդեն ախտորոշված կենդանիների շրջանում եւս բավականին մեծ են ընտանի կենդանիները։ Ու այստեղ երբ որ մենք խոսում ենք, միշտ կենդանիների վրա ենք անընդհատ ուշադրություն դարձնում, բայց այստեղ մոռանում ենք ամենագլխավորին՝ մարդուն։ Հիմնականում կարելի ասել դեպքերը լինում են մարդու միջոցով, մարդկանց միջամտությամբ, ինչ որ ձև արտաքին ուղղորդմամբ, եթե փոքր երեխա է քարով, փայտով, այլ առարկայով, թեկուզ ընտանի կենդանուն, երբ որ խփի կամ ինչ որ մի բան անի, հաստատ դրդում է նրան, որ կամ կծի կամ ճանգռի ինչ որ ձև, այս վերջի մի քանի օրերին էլ առողջապահության նախարարությունը լայն թափով հորդորում էր քաղաքացիներին, որ պատվաստվեն, եթե նման դեպքեր կան, որովհետև շատ ժամանակ մարդիկ ասում են դե մեր ընտանի կենդանին է, ճանկռել է կամ կծել է, ոչինչ ինչ որ ձև լվանանք կամ ինչ որ բետադինով մաքրենք ու վերջ կանցնի, բայց դա բերում է ավելի բարդ դեպքերի։ Շատ լուրջ է իրականում այս ամենը, այսպես ասած, չեմ ուզում վախեցնել, բայց սա շատ հստակ ուշադրության տակ պետք է պահել։ Երեք կատաղություն հիվանդության դեմ պայքարի միջազգային օրն էր ու տարբեր գերատեսչություններ հայտարարություններով հանդես եկան։ Մենք վերջին մեկ ամսում պարբերաբար Երևանի քաղաքապետարանը կոչ է անում պատվաստել ընտանի կենդանիներին ու ոչ միայն պատվաստել ընտանի կենդանին, այլ նաև պարբերաբար խոսում ենք դրա մասին, որ եթե հանկարծ դուք ենթարկվում եք կծվածության ձեր կենդանին կամ փողոցում որևէ կենդանի ձեզ կծում է, պարտադիր գնացեք ու ինքներդ պատվաստվեք այդ հիվանդության դեմ, այսպես ասած։ Բայց մի հետաքրքիր բան կա, որ նայում էի գերատեսչությունների հայտարարության մեկնաբանությունները ու ուղիղ երկու մասի էր, ինչպես միշտ բաժանված մարդիկ, ովքեր մեկնաբանություններ են գրել, մի մասը շատ հստակ պաշտպանում էր կենդանիներին, չնայած որ հայտարարություններում կենդանիների միգուցե այտենց շատ կենդանի սիրողի համար կոպիտ հայտարարություններ են, բայց հայտարարությունը շատ հստակ հիվանդությունների մասին էր, որտեղ կոչ էր արվում զգուշանալ ու ձեռնարկել համապատասխան միջոցներ խնդիրների դեպքում։ Մի մասը ուղղակի տպավորություններ ստեղծում, որ հայտարարությունները նրա մասին, որ կենդանիները ուղղակի ասարսուր դեպքեր են ու նրանցից պետք է հրաժարվել կամ ազատվել, իսկ մյուս մասն էլ ուղղակի փորձում էր հակառակն անել, ինչպես առասարակ, այսինքն մեզ մոտ ծայրահեղական է այս կենդանիների հատվածում նեյտրալ դաշտում մարդիկ չկան։ Ծայրահեղական է։ Մի մասը ուղղակի պաշտպանում է ոչ ֆորմալ, նույնիսկ ոչ նորմալ ձևերով պաշտպանում է կենդանիներին ու նրանցից անտեսում է նաև նրանցից եկող հնարավոր ռիսկերը։ Մյուս մասը ճիշտ հակառակը որևէ ձև հաշվի չի նստում այդ կենդանիների հետ, այդ կենդանիների գոյության հետ, չի ուզում այդ կենդանիներին տեսնել եւ այլն։ Բայց միշտ սրա մասին խոսելիս պետք է հաշվի առնել, որ թափառող կենդանիների կամ առասարակ կենդանիների հարցը լուծելը ոչ կենդանիներին, ոչ մարդկանց ստորադասելու կամ վերհանելու մեջ չէ, այստեղ շատ հնարավոր է ու ամբողջ աշխարհում այդպես լուծել, որ հնարավոր է եղել լուծել, հարցը կարգավորել հաշվի առնելով բոլորի, այսպես ասած, իրավունքները, հաշվի առնելով եւ կենդանիների բարեկեցությունը եւ մարդկանց անվտանգությունը, որովհետեւ մեկը մեկին բացարձակ չի խանգարում։
նույն տրամաբանությամբ, երբ որ մենք հիվանդ կենդանու օրինակ հայտնաբերում ենք որևէ կենդանու մոտ հիվանդություն, այդ կենդանուն քնեցնում ենք, սա բխում է եւ մարդկանց անվտանգությունից ու առողջությունից եւ հենց կենդանիների անվտանգությունից, որտեղ այդ հիվանդ կենդանին կարող է վարակել շատ ու շատ առողջ կենդանիների։ Այսինքն, այստեղ այդ ծայրեղական մոտեցումները շատ հաճախ նաեւ բերում են նրան, որ առողջ քննարկումների սակավություն է լինում ու ելի խնդիրը մնում է կենդանիների լինել չլինելու մեջ։ Ամենամեծ խնդիրն այստեղն է, որ բոլոր քննարկումները շատ սուր են, շատ հակասող են, կառուցողական չեն, արանքում տուժում է իսկական գաղափարը, իսկական ծրագրերը այս հարցերը կարգավորելու եւ ելի մնում ենք այն դաշտում, որ այդ կենդանիները կամ պետքա լինեն, կամ պետքա չլինեն։ Իսկ իրականում այդպես չէ, այդ կենդանիները դեռ կան մեր միջավայրում, մենք պետք է հաշվի առնենք, որ այդ կենդանիները մեր միջավայրում են, ընդունենք այդ կենդանիներին, պաշտպանենք այդ կենդանիների բարեկեցության նորմերն ու իրավունքները, որտեղ կարծում եմ, որ մենք բոլորս տեսած կլինենք այն սարսափելի դաժան դեպքերը, երբ որ մարդկանց կողմից ենթարկվում են այդ կենդանիները, սրանք ուղղակի ցուցիչներ են անառողջ մարդկանց կամ անառողջ միջավայրի, ու սա իհարկե կանխարգելում պահանջում է, որովհետև ես կարծում եմ, որ կենդանու նկատմամբ նմանատիպ վարք ցուցաբերող մարդը առաջին իսկ հնարավորության դեպքում նմանատիպ վարկը ցուցաբերի նաև ցանկացած այլ մեկի նկատմամբ։ Եթե այստեղ ուժերը հերիքում է, հա, մարդկանց պարագայում միգուցե չի հերիքում, բայց երբ որ ինչ-որ մեկի դեպքում հերիքի, կարծում եմ, որ շատ հանգիստ կարող են նաև մարդկանց նկատմամբ այդպես վարվել։ Այսինքն վերջնարարությամբ մենք պետք է ուղղակի այս դաշտում որ այսպես չգիտեմ կոչ ձևակերպենք թե հորդոր եւ կենդանիների պաշտպանությամբ զբաղվող մարդկանց եւ կենդանիներին չսիրող մարդկանց, հա, կամ նրանց չհանդուրժող մարդկանց պետք է ուղղակի խնդրենք հորդորենք, որ այսպես ասած պատերազմի չվերածեն այս ոլորտը, որովհետև դրանից տուժում ենք մենք բոլորս, տուժում են նաև այդ կենդանիները, տուժում են երկու կողմերն էլ։ Այս ոլորտը, այս հարցերը շատ հստակ կարգավորում ունեն, մեզ համար նոր բացահայտումներ պետք չեն, ամբողջ աշխարհը լուծել է, այսպես ասած, առաջադեմ աշխարհը լուծել է այս խնդիրը ու ուղղակի պետք է օրենսդրական նորմերով հստակ պատասխանատվությամբ, մարդկային հստակ պատասխանատվությամբ քայլ առ քայլ առաջ գնալ ու ունենալ առողջ միջավայր, որտեղ կունենանք առողջ դատողությամբ մարդիկ, առողջ կենդանիներ ու քանի այս կենդանիները դեռ մեր միջավայրում են, մենք պետք է հաշվի նստենք նրանց հետ։ Շնորհակալ եմ շատ, ես էլ իմ կողմից կարելի ասել մի փոքր ավելացում անեմ, եթե մեր քաղաքացիները ունեն նման դեպքեր, չգիտեմ, կծելու, կենդանիները շփվելու ինչ-որ վարակման ախտանիշներ, առողջապահության նախարարությունը հորդորում է ինչ-որ ձև անընդհատ մարդիկ միշտ ասում են եկեք, բժշկական հաստատություններ, պատվաստվեք նման դեպքերի հետ կապված, որ կանխարգել ենք, մի զլացեք, այդ մի քանի րոպե է տևում իրենց։ Միանշանակ ես ձեր թույլտվությամբ պետք է ավելացնեմ, որ եթե եւս մեկ անգամ, եթե ձեր կենդանու կամ թափառող որևէ կենդանու կողմից կծվածության եք ենթարկվել ու կապ չունի, որ դուք ճանաչում եք, այսպես ասած, այդ կենդանուն, միանշանակ գնացեք ու ստացեք պատվաստումներ։ Եթե դուք պահում եք տանը կենդանիներ, ձեր կենդանիներին պարտադիր պատվաստումներ տարեք պատվաստումների ու ոչ այդ կենդանիները իրենց կյանքի ընթացքում ընդհանրապես մեկ անգամ չէ, որ պետք է պատվաստում ստանան, շատ հստակ ժամկետներ կան ու բոլորը ձեզ կասեն, գոնե այն անասնաբուժներն, ովքեր պատվաստումներն իրականացնում են, կարգը կասեն։ Եվ իսկ Երևանի պարագայում, եթե ձեր բակերում, փողոցներում կտեսնեք ոհմակներ, հա, ձեզ համար ձեր աչքին, չգիտեմ, տարօրինակ կենդանիներ, հիվանդ կենդանիներ, այստեղ եւս կարող ենք շատ հարցի լուծում տալ, ուղղակի ձեզնից պահանջվելու է զանգարել 105 կամ ակտիվ քաղաքացի հարթակով ներկայացնել հայտը, ձևակերպել խնդիրը եւ արդեն կազմակերպությունը կգա կդիտարկի, եթե կենդանին իրենց վտանգ է ներկայացնում հիվանդությունների տեսանկյունից բնականաբար միջոցառումներ կձեռնարկվեն, եթե առողջ է այդ կենդանիները կպատվաստեն, կշարունակեն ապրել փողոցում։ Շնորհակալ եմ շատ։ Ես եմ շնորհակալ։ Իսկ ես հիշեցնեմ, որ դուք դիտում կամ լսում եք Մայրաքաղաքի զարկերակը, տաղավարում աշխատեց Ալբերտ Ավետիսյանը, իսկ իմ այսօրվա հյուրն էր կենդանիների խնամքի կենտրոն ՀՕԱԿ-ի տնօրեն Հարություն Առաքելյանը։ Կհանդիպենք։